Հիմա սա նորմալ վիճակ է, այս ազգին կամ այդ ժողովրդին հարգող կլինի եւ հետաքրքիր է որ այդ ովքեր ուզում են հաղթել իրենք իրենց թիմակից վերցնում են դավաճանների ու թշնամիների նրանք ովքեր երկար ժամանակ աշխատել են Նիկոլի հետ բայց հիմա քանի որ դավաճանել են Նիկոլին ուրեմն կարելի է այդ դավաճանողը վաղացը ձեզ էլ կդավաճանի մյուսին էլ կդավաճանի մեկի խորհրդարանից գնալու են ասել են միթե այս ժողովուրդը չհասկացավ մի պարզ բան եւ որ մի գիշերվա մեջ ամբողջ երկրապան չգիտեմ ինչ դարձավ այն մյուսը ինչ դարձավ դա էր պատճառը որ մենք եկան կանգնեցինք մի իրավիճակի առաջ որ երկրի ղեկավար դարձավ թուրք ադրբեջանական ուրեմն գործակալ ուրեն 3 տարի շարունակ 7-ից 10 գործիչներ որ առավոտ ու գիշեր կռիվ են տվել Նիկոլ Փաշինյանի դեմ իդեմս ձեզ չէ դա ախր հարցը ես չեմ ես ինքս ցանկություն չունեմ որևէ Պարոն Իսագուլյան, իմ տաղավարում ա եղել, չէ՞ այդ ամեն ինչը։ Դուք եկեք չէ՞, ասել հիշում եք որ համապատասխան գրասենյակներում դողում էին, որ տեսնեն Իսագուլյանը խոսի թե չի խոսի, մի բան կասի թե չի ասի Իսագուլյանը։ Այսօր պարոն Իսագուլյանը ոչ մի ցուցակում Չէ, ես չեմ ուզում, Անժելա, իրանք որևէ մեկը մեղք չունի, ես ուզում եմ հասկանալ։ Դուք չեք ուզում, բայց ես ուզում եմ հասկանալ, ինչ է նշանակում։ Պարոն Իսագուլյանը, որ 3 տարի առավոտ ու գիշեր կռիվ է տվել, այսօր չգիտեմ հասկանալ ինչու։ Նիկոլը կարող է նեղանալ։ Նիկոլը կամ Արմեն Սարգսյանը կարող է նեղանալ։ Սարգսյանը նաև։ Կարող է նեղանալ, այդ ոչինչ, այդ հարցը լուծելի հարց է, այդտեղ խնդիր չկա։ Դրա համար ես նորից եմ կրկնում, մենք դեգրադացվել ենք ամբողջ սպեկտրով։ Մենակ Նիկոլը չի որ դեգրադացվել է։ Դեգրադացվել են բոլորը, ամբողջ ընդդիմադիր դաշտը այսօր դեգրադացված է։ Եվ նորից եմ կրկնում Ախր ոնց կարելի է գնալ թշնամու հետ, այն էլ կոնկրետ անձի, ամբողջ հայ ժողովրդի ընդդիմադիր այսպես կեցված կընդունած մասը ուզում է հաղթել Նիկոլ Փաշինյանին, իսկ եթե պարտվեք, չէ որ այդ մարդը հողը հանձնեց, 7000 մարդ տարավ սպանեց, ու ժողովուրդը բացարձակ, այսպես կոչված դիմադրություն ցույց չտվեց։ Հիմա էլ ուզում են ասել, մեր ինչ հանուն, ինչի պայքարի այդ շարժում կար, հանուն փրկության, հա, դրա մեծագույն նվաճում եղավ այդ, որ Նիկոլ Փաշինյանը գնաց ընտրությունների։ Ով է դες բան ասում։ Նիկոլը ընտրությունների գնում է իր օրակարգով, իր ծրագրով, իր խնդիրներով եւ իր վաղվա կատարելիք հարցերով։ Այս խապկանքը ցավոք սրտի կամ մի բան, որ էլի բոլորը գիտեն, մենք չգիտենք։ Էլի կա ինչ-որ բան, որ բոլորը գիտեն, մենք չգիտենք։ 10 տված, որ գնան այսպես առանձին։ Հիշում եք, ես էլ եմ այդ իլյուզիաներով ապրում։ Նախագահները, ես ցավով եմ ասում, որտեղ իմ բարեկամներն ու ընկերներն են, բայց պիտի ասեմ, ինչ որ մի բան գիտեն Արցախի նախագահները, մենք Ես չեմ ուզում այդպես Արցախի նախագահ կամ Հայաստանի նախագահ ասել։ Դուք մի նեղվեք դրանից։ Ես գիտեմ ձեր ընկերներն են, իմ ընկերներն են, բայց ես ասում եմ, այստեղի նախագահները, վարչապետները, գեներալները մի բան գիտեն, մենք չգիտենք։ Այո, գիտեին։ Վերջում նախագահներից մեկն ասեց, պետք է Շուշին Ես գիտեի պատերազմը երբ պիտի դադարի, Շուշին պիտի հանձնեի նոր, բարև ձեզ, այսինքն բոլորը նստեն, սպասում էին գեներալներով, ձեր եւ իմ բարեկամը դեռ չի, ձեր բարեկամ Մոնիկ Գասպարյանով, բոլորը սպասում էին, որ դե լավ է, Շուշին էլ կտան, կան Սյունիքին կհասնեն, նոր կտեսնենք ինչ են անում։ Հիմա է, տեսեք, Արցախում ընտրությունների ժամանակ, երբ որ Վիտալի Բալասանյան, Արայիկ Հարությունյան, մենք ամբողջ թիմով ամեն ինչով աջակցում էինք Վիտալի Բալասանյանը, երբ որ ընտրություններից 2 ամիս առաջ եկան, ասին դուք լավ չեք, այսպես կոչված, մենք պիտի գանք օգնենք Վիտոյին, որ Վիտոն 100%-ով հաղթի։ Երբ որ Վիտալի Բալասանյանը պարտվեց, էլի պարզվեց, որ մեղավորը մենք ենք, որ Վիտալի Բալասանյանը պարտվեց։ Հիմա էլ երբ որ Հիմա զգուշացնում ես, որ այս տարբերակով հաղթել չեմ կարող։ Դավաճան ես վաղնել 21-ին էլ ձեզ է դավաճանելու։ Պարզվում է, որ դու մեղավոր ես, որ ասում ես ճշմարտությունը։ Դրա համար ասում եմ, Նիկոլ Փաշինյանը չպետք է հասնի մինչև ընտրություններ։ Եթե մենք չգան այս բոլոր
դաշիկները միավորվեն, ովքեր իրենց հայտարարել են ընդդիմադար, միավորվեն, չէ, չդառնան մի ցուցակ, խոսքս մեկ ցուցակի, կան ստորագրեն մի փաստաթուղթ, որ մենք համագործակցում ենք, եւ մեզանից որևէ մեկի խնդիրը չի, որ ինքը դառնա վարչապետ։ Վարչապետը էլ որևէ մեկին թող ասեն, որ եթե մենք հաղթում ենք Նիկոլին, վարչապետ դառնում է օրինակ Վազգեն Մանուկյան։ Դե ասեցին մի անգամ։ Չէ, բայց այդ ժամանակ ցավոք սրտի պիտի ազնիվ լինել։ Վազգենը ես զարմանում եմ ինչու չի ուզում սրա մասին ասել, որ իրեն չեն աջակցել, իրեն ընդհակառակը խանգարել է։ Որտեւ ամեն մեկը ուզում էր իրան տեսնել այդ բանում։ Դե պարոն Ծառուկյանը բնականաբար ուզում էր։ Ոչ միայն պարոն Ծառուկյանը, ոչ միայն պարոն Ծառուկյանը։ Գոնե պարոն Ծառուկյանը դրա մասին բարձրաձայն ասում։ Եվ բոլորին ձեռ է տալի գնալ այո ցենց ընտրությունների դավաճանի հետ, թշնամու հետ։ Ու իբր թե հաղթել է թշնամուն ու դառնալ վարչապետ, ականջդ կանչի Միխայել Սերգեյիչ Գորբաչով։ Եվ որ ասում էր, որ սրանց Ղարաբաղ պետք չի, սրանց իշխանություն է պետք։ Պարզվեց 33 տարի հետո, բանը Գորբաչովը ճիշտ է, նույնիսկ 33 տարի հետո։ Մեզ ինչ է իշխանություն է պետք։ Հիմա մարդիկ են գալի, ովքեր արժանիք ունեն ցանկացած ցուցակում գտնվելու, մեկ էլ գալիս են նեղված ասում են, բայց Սագուլյան, այս զրույցը ունեցանք, զայրացած թողնում գնում են։ Ինչի համար։ Գիտեք, սա մեր ազգային ողբերգությունն է։ Սա մեր ազգային, չգիտեմ ինչն է, ինչ ուզում եք ասել, որևէ մեկի արդեն խոսքում Արցախի անկախություն, ազատագրված տարածքներ, բոլորը արժանապատիվ խաղաղություն են ուզում, արժանապատիվ խաղաղությունը չգիտեմ ինչ է։ Արցախը վերջապես Արցախի խնդրի լուծումը ոնց են տեսնում։ Արցախը անկախ պետություն, Արցախը Հայաստանին միացած, Արցախը ազատագրված տարածքներով, թե առանց ազատագրված տարածքների։ Հիմա վախենում է որևէ մի դաշինքի ներկայացուցիչ խոսա, որտեվ կարող է ռուսական ինչ-որ զինվոր իրան ճիշտ չհասկանա։ Մեր սահմաններն են մտած, սա գոչում են, բա ուր են ռուսական դրոշները։ Բա մենք այն ազգն ենք, որ 30 տարի գլուխ էին գովում, որ Արցախյան հիմնախնդրի հիմնական առավելությունը այն է, որ Արցախում երրորդ ուժի ներկայություն չկա, որ Արցախի ինքնապաշտպանական ջոկատները իրենք կարողացել են ապահովել իրենց հաղթանակը եւ ապահովում են իրենց անվտանգությունը։ Ինչ արեցինք մենք։ Ինչու հասանք այս վիճակին։ Եվ հիմա այդ փառապանց գեներալների ու ղեկավարների պայքարի հիմնական խնդիրը դարձել է հաղթել Նիկոլին։ Նրանք ովքեր ազերի են հաղթել, թուրք են հաղթել։ Հիմա պարզվում է մեր խնդիր Նիկոլին հաղթելու համար մի հատ փամփուշտ է պետք։ Էլի կկանչեն ձեզ ահացել։ Չէ, հիմա չասեցի, որ այդ փամփուշտով ինչ պետք է անեմ։ Չեմ ասում տերոր անել։ Եթե այդ մարդը ինձ դուելի կանչի, այո, մի հատ փամփուշտ է պետք։ Ամբողջ ազգով լծվել ենք այդ գործին, մյուսներին էլ կոչ ենք անում։ Իսկ նրանք ովքեր 3 տարի, 4 տարի պայքարել են այս վիճակը հասկանալով, որ դա տանում է Արցախի պարտությանը, որ դա տանում է, չգիտեմ ինչի։ Նույնը նաև Արցախի իմ ընկեր գեներալները։ Ընտրությունների ժամանակ եւ որ ասում էինք աջակցեք Վիտոյին, Վիտալի Բալասանյանին։ Մարդիկ վախենում էին։ Հիմա սա հայրենակորուսություն, վա, ես ինչ վատ բան է եղել, Սյունիքն են կորցնում։ Բա որ այն վաղ ձեզ ասում էինք տղեր։ Բա ուր էիք այդ ժամանակ քիչ էիք մտածում դրա մասին։ Հիմա էլ առաջարկում եմ դաշինքի ցուցակներում ընդգրկված պատգամավորության տեխնացուները հայտե շուրնուխ։ Գնացեք ցույց տվեք, որ դուք հայրենիքի համար եք կռվում, ոչ թե Նիկոլին հաղթելու համար։ Այև որ դուք այնտեղ կհաղթեք, Նիկոլը ստեղ կպարտվի։ Բայց Նիկոլը չի բացառում, որ այս սրացումները Նիկոլ Ալիև պայմանավորվածության արդյունք է։ Որպեսզի հիմա տեսեք, ոնց են մտածում այդ մարդիկ։ Այս որ մարդիկ կոչ կանեն, գնանք պաշտպանենք սահմանները մեր հայրենիած, այդ նշանակում է որ մարդիկ պետք է զոհվեն։ Ահա, մարդիկ մի անգամից ասում են, Ախպեջան, ավելի լավ է այդ հողերը տան, քան մեր որդիները գնան զոհվեն։ Որտեվ 7000 հոգու պատահական չէր, որ Նիկոլը սպանեց ռազմի դաշտում։ Որ մարդկանց մեջ առաջանա վախ։ Դրա համար եկեք, առաջարկում եմ, նրանք ովքեր ուզում են երկրի իշխանությունը ստանձնել, առաջին հերթին պետք է բայց իրենց
պարտավոր զգան հանուն հայրենիքի կյանքը տալու։ Եկեք միասին գնանք։ Ես ոչ մի ցուցակում չկամ, բայց ձեր բոլորի հետ գալու եմ ու առաջից ես եմ գնալու արջևից։ Եկեք գնանք Շուրնուղ, եկեք գնանք Ղափան Գորիս, այդ ճանապարհով ոտքով քայլենք։ Այո, որ ոտքով Դավիթ բեգից կմտնենք, Գորիս կմտնենք։ Ժողովուրդը մեզ կընտրի։ Եկեք գնանք։ Եթե դուք իսկապես ոչ թե իշխանության, այլ հայրենիքի փրկության համար եք կռվում։ Ես հասկանում եմ, դառը բան է ճշմարտությունը։ Ճշմարտության պատճառով է, որ մարդուն չեն սիրում։ Ճշմարտությունն է, որ հանկարծ մենք դառնում ենք աջոց, իսկ դավաճանները դառնում են ցանկալի մարդիկ։ Նայեք, ախր գիտեք, չգիտեմ, ես չեմ ուզում այս բաները ասել, բայց եթե չես ասում, իրանք չեն սթափվում։ Ցավոք սրտի, այն մարդիկ, ովքեր պետք է միշտ սթափ մտածեն, մտածում են։ Մտածեն այսօր վիճակը չենք լինի։ Սա ողբերգությունն է մեր ազգի։ Մենք 33 տարի հետո նոր բան չկարողացանք մտածել։ Պարզվում է հայ արգանդը չի կարողանում նոր ղեկավարների ուրեմն բան կյանքի կոչել, առաջ բերել։ Ուրեմն ողբամս քեզ հայ ժողովուրդ, դու հայրենիք ունենալու իրավունք չունես։ Եվ մարդիկ էլ այնքան են ամբիցիոզ, որ բացի իրանցից ուրիշ մեկին չեն տեսնում։ Իրենց կողքներ անդեմ իմ քայլական դավաճան Չգիտեմ ինչա, ես հիմա մարդկա խաբվել է ասում է, մարդկա չգիտեմ։ Ցուցակում նայում եմ ինչ որ մարդիկ կան, ես հիշում եմ որ իմ քայլական էին, ընդդիմություն էին, հենց իմ տաղավարում իրար ճղում, պատռում էին Նիկոլի համար, այսօր պարզվում է դարձենեկի ու դարձենեկի մի անգամ ես չգիտեմ որ։ Այ մարդ թողում ուզում են ընդգրկեն, Անժելա ջան, հավատացեք խնդիրը դա չի։ Խնդիրը այն է, որ զգոնությունները կորցրած է, ում հարցնում ես։ Ինչքան կարելի է դավաճաններով գնալ։ Մենք արդեն հաղթել ենք։ Չէ։ Եվ որ իրանք այտենց էլ գնում զեկուցում են ցավոք սրտի այն մարդկանց, ովքեր վախում են ճշմարտությունից։ Եվ որ երեսին ճիշտն ասում ես, որ ախր ցավը տանեմ, տենց չի ոնց որ գալի ես շոպլիկները ձեզ ներկայացնում են իրավիճակը։ Իրավիճակը շատ ավելի վտանգավոր է։ Բայց մեկ ամիս հետո ես հայրենիք կկորցնեմ, Անժելա։ Այո, ոնց որ կորցրել ենք, էլի կորցնենք ոնց որ։ Արցախի համար էլ համբերի լավ կլի։ Կորցրեցինք Արցախը։ Հաջիկ ես մարդիկ ստապ մտածելու ունակությունը կորցրել են վաղուց, 94-ից հետո կորցրել են։ Այլապես մենք այսօրը չէինք հասնի։ Հիմա Ալիևը այսօրվա արտգործնախարարության հայտարարություն Ադրբեջանի։ Որ հայեր ձեզ խելոք պայեք, թե չակարիներդ կկտրեք։ Բառացի դա է նշանակում։ Պատասխանող չկա, վախենում են պատասխանեն։ Լավ Նիկոլը չի պատասխանում։ Թող արդեն ձևավորված դաշինքները պատասխանեն։ Թող արձագանքեն։ Թող գնան այդ տարած, ինչ է կարծում։ Ռուսը, մտածում եք, թե ռուսը պիտի մեր համար կռվի։ Դուք գնացեք այդ 2-300 հոգում կալանավորեք, բերեք հիմա ձերբակալեք, գերի էլ կունենաք, հետո ինչից եք վախենում։ Ընդ որում դուք գնացեք, ուրիշի երեխու մի ուղարկեք։ Դուք եք ուզում իշխանության տեր դառնաք։ Աջիկը հաղթելը, երբ որ ուրիշները զոհվել են, կարոտները, թաթուլները, մոնտերները, սաղ ասֆալտի վրա ու տարբեր ճարերում իրենց էին հաղթող ու չգիտեմ ինչ ներկայացնում։ Դե հիմա ցույց տվեք, որ դուք այդ մարդիկ եք։ Գագիկ Քոչարյանը գրում է, այսօր Նիկոլը ոչ մի պաշտոն չունի, բայց բոլորը լսում են նրա Քաչ Նազարի հրամանները, խայտարակությունը, ճիշտ է ասում, չունի, պաշտոնական։ Այո, չունի։ Եվ որ բոլորին ասում ենք այդ մարդը իրավունք չունի, ոչ մեկը ձեն չի անում։ Այ մարդ, ֆինանսական հնարավորությունները ձեր ձեռն է։ Չգիտեմ ինչերը ձեր ձեռն է, դաբրոները դուք ունեք։ Արա դուք գոնե պայքարեք նենց ոնց որ վայել է այն հային, ով որ մտածում է հայրենիքի մասին։ Տրվել եք Նիկոլի հոսանքին, ու այդ հոսանքով գնում եք վաղնել 10 հատ մանդատ էլի կունենաք, հետո։ Դե հիմա Սյունիքն էլ գրողը ծոցը Գեղարքունիքն էլ վրեն։ Դե ամբողջ հիմա գիտեք մի ձևի ցավ եմ ապրում ես։ Օրինակ հիմա փոխանակ այնտեղ աշխատեին մեր բոլոր լրատվամիջոցները։ Հենց առաջի գծում Շուրնուխից
այդ սև լիճ կոչվածից, իշխանասարից, մեծ իշխանասարից, ընդեից ուղիղ եթերներ տային, մտել են բաները, տաղավարները իրանց, կանչում են փորձագետների, վայ, որոնք ուրեմն որոնց ես կյանքում չեմ տեսել, չեմ ճանաչել, բայց հիմա կարմիր փողկապով գալի, սկսում են վերլուծել, թե ինչ է տեղի ունենում։ Այ վերլուծաբան, մի հատ գնա այդ տարածքը տես, բարձրացած կաս կյանքում իշխանասար, այդ սև լճում եղած կաս երբևէ։ Մարդ կար 2006 թվականին Արցախ առաջի անգամ գնացել էր ինձ հետ միասին, հետո տարբեր տեղեր պատմել, թե 88-94 թվականներին ոնց է կռվել։ Ես ասեմ, այսօր մի կարգառու քաղաքական գործիչ կա 2019-ին, հիմա իբրև թե դեմք է, ցուցակում էլ բան է, այն որ արևմտյան արժեքներ էր պահում, այդպես կարգառուն, եվրոպական արժեքներ բան, հետո այս 6 ամսում դարձավ Ռուսաստանի կողմ է թեքվել, հիմա էլ ցուցակում 2019 թվականին ընկերներ երկար համոզել էին, շատ երկար պարոն Իսագուլյան, վերջապես որ դրեց Արցախ 19 թվականին, հասկացաք, չի ու մասին։ Կապ չունի, այ մարդ Սորոսի հիմնադրամից օգտվողներին ինձ ուզում են համոզել, որ գիտես ինչ, ինքը իրավաբանական համայնքում մեծ հեղինակություն ունի, դրա համար իրանց այ մարդ, որտեղ ինչ է, այդ հեղինակությունը արհեստական էլ կարող է լինել, այդ որտեղ եք, որ իրավաբանից եք հարցրել։ 21-ին կտեսնենք որտեղ են իրենք։ Հարցը այդ չի, սա ես չեմ ասում որևէ մեկին վարկաբեկելու, այլ մեր ընկերները սթափ սկսեն մտածել։ Դրա մասին եմ ասում։ Սթափ, որտեղ մեկ հայրենասերը, մեկ ազնիվ հայրենասերը, 1 միլիոն հատ տես մարդ արժի, թե փողկապ են կապում, 4000 կամ 8000 դոլարանոց կոշիկ են հագնում, դրանով եք մարդկանց չափում։ Ճառում են փիլիսոփայական ինչ-որ։ Նա դրանց ծնողների կենսագրությունները նայեք, սաղ կյանքները կաշառք են վերցրել։ Միլիոն մարդիկ դրանց կաշառք են տվել, հիմա դուք աշխարհին պետք է համոզեք, որ դրանք ազնիվ մարդիկ է։ Բաներ կան, Անժելա ջան, որ ասում դառն է ճշմարտությունը, բայց պետք է ճշմարտությունը ասվի։ Թող իմ ընկերները նեղանան ինձանից։ Բայց չեն ասի, որ մեզ ասող չի եղել։ Ես նման ձևով աշխատել եմ որպես Գերագույն խորհրդի պատգամավոր, որպես ազգային անվտանգության հարցերով խորհրդական, որպես ներկայացուցիչ, որպես ընդդիմադիր կամ ընկեր։ Ես միշտ ճակատներին ասել եմ, բայց երբ տեսնում ես ճակատին ասածը չի աշխատում, ստիպված ես հանրայնորեն ասել, որ ընկերներ, դուք այս ինչ ազգ ենք դառել, որ ամբողջ ազգով գնում ենք մեկ դավաճանի հաղթելու։ Մեկ դավաճանի համար մի հատ Սողոմոն Թեհլերյան կար, բավական էր։ Հիմա դավաճանին գնում եք հաղթելու, բա որ պարտվեք այդ դավաճանին, դրանից հետո գոնե պարտավորություն գրեք, որ ամեն մեկը մի հատ փամփուշտ կարծակեք ձեր գլխին, որ ես հավատամ, որ դուք ինչ-որ բան արժեք։ Չէ, ոնց եթե դուք բոլորը, իրենք բոլորը, Լևոն Տեր-Պետրոսյանից բնալ շատ ներողություն, Արցախի հիմնախնդիրը որ չներ ուր էին իրենք, այդ բոլոր Արցախով չեն եկել։ Հիմա Արցախ մոռացեք, Անժելա, այլևս ոչ մեկի լեքսիկոնի մեջ Արցախ չկա։ Աշենում են Արցախ ասել, իհարկե։ Հիմա Արցախում էլ մի հատ պատմություն են սկսել։ Նժդեի արձակ, վայ մամա ջան, տեսեք, ուզում են հանեն, այ մարդ, հայրենիքը, ուրեմն 1 քառակուսի մետր հայրենի հողը 1 միլիարդ հատ Նժդեի արձան արժի։ 1 քառակուսի մետր հայրենի հողը 1 միլիարդ հատ Նժդեի, արա Նժդեի արձանի համար պայքարում են, հայրենիքը կորցրել են տասներ ինչի։ Այդ Նժդեի արձանը վերցրեք, բերեք նախագահի ապարատի գլխին տնգծրեք։ Եթե սկզբունքը դա է։ Հիմա արձանի համար, այսօր նայում է սաղ մամուլը, սաղ սոցցանցերը, վայ, դե վիտոն ուզում էր հաներ արձանը, լավ, արձանը, հանեք ուրիշ տեղ դրեք, եթե էտի խնդիր է, Նժդեն չի նեղանա դրանից, բայց այդ դրա փոխարեն 1 քառակուսի մետր հայրենիք ազատագրեք, 1 քառակուսի մետր հայրենիք, սա, գիտեք, ես չեմ հասկանում մեր մեծերը, մեր իշխանավորները, նախկին, ներկա, մեր մտավորականները, ես ինչ են դարել, ինչի մասին են մտածում, ինչի համար, պատկերացրեք մարդ, որի որդին զոհվել է, հերոսի կոչում է ստացել իմ միջնորդությամբ, այդ մարդը այսօր իմ հետևից ավել պակաս խոսում, Կամանդոս։ Ես կարող եմ Չէ, կամանդոս չէ։ Ողորմելի մի հատ բան արա, տեսք է թող գա տեսնեմ ինչ ասում։ Չէ, դա խոսք լրիվ ուրիշ մարդկանց մասին։ Հիմա, գիտեք, սա ողբերգություն է։
ողբերգություն մեծագույն, բայց սա է իրողությունը։ Դրա համար ես իմ ընկերներին, ընդդիմադիր դաշտի բոլոր աշխատողներին, քաղաքական գործիչներին ասում եմ, մեր կռիվը կոնկրետ դավաճանների, երկու դավաճան ունենք մեծագույն Հայաստանում, Արմեն Սարգսյան, մեռած չթաղած, անբարոյական Արմեն Սարգսյանը, որի հետ թաքուն գիշերները շատերը հիմա հանդիպում են, եւ Նիկոլ Փաշինյանը, բայց այսօր կռիվ եք տալի Նիկոլ Փաշինյանի դեմ, այդ մի դավաճանի։ Միթե ամբողջ հայ ազգի խնդիրը մեկ դավաճանի հետ կռիվ տանն է, երբ որ հայրենիք են կորցնում։ Փաստորեն այո։ Եվ այդ մեկ մարդը հայրենիքը տալիս եք ամեն օր։ ամենևին չի բացառվում, որ այս Սյունիքյան սրացումները մտնում է որոշակի քաղաքական ուժերի հենց առաջին հերթին Նիկոլ Փաշինյանի ծրագրի մեջ, որ ցույց տա, որ տեսեք, այս ծրագնոյից ուզում են ձեր երեխեքին տանեն, սպանեն, դրա համար եկեք խաղաղ ձևով հանձնեն։ Չէ, տականքն ասում էր, տեսեք, Արցախը այդ